Բարև սիրելիներ, այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել խաղողի տերևով տոլմա։ Ինչպես ընդունված է ասել, սուտ տոլմա առանց մսի տոլմա։ Ինչ է պետք տոլման պատրաստելու համար։ 1 բանկա խաղողի տերև, 1 բաժակ բրինձ, 1 բաժակ սիսեռ, 3 գլուխ սող, 1/2 բաժակ արևածաղկի ձետ, 1/2 բաժակ լիմոնի հյութ, 1 թեյ կտալ սուրճ, 1 թեյ կտալ շաքարավազ, 1 թեյ կտալ նռան հյութ, 2 ճաշի կտալ տոմատի մածուկ, 2 ճաշի կտալ պղպեղի մածուկ, 1 թեյ կտալ անանուխ, 1/2 կապ մաղադանոս, ազատ քեղ, 1/2 կապ սամիթ, 1/2 կապ անանուխ, աղ, սև և կարմիր պղպեղներ։ Արդեն ես կտրտել եմ սոխը, ուշադրություն դարձրեք, որ պետք է շատ մանր լինի փոքրիկ խորանարդներով։ Եվ կտրտեցի կանաչին, ճիշտ այժմ պիտի եփենք միայն սոխը, բայց ես կտրտելու գործը միանգամից վերջացրեցի։ Հիմա ձեթը կլցնենք տապակի մեջ և կբովենք սոխը և կավելացնենք մյուս համեմունքները։ Հիմա պիտի ավելացնենք 1 թեյ կտալ աղը, որպեսզի սոխը ավելի արագ եփվի։ Մեր սոխը պատրաստ է, հիմա պիտի ավելացնենք տոմատները։ Ինչու ենք հիմա լցնում, որպեսզի բովի սոխի հետ և գույնը շատ շքեղ կստացվի։ Հիմա կլցնենք կանաչին։ Կխառնենք։ Կավելացնենք արդեն լվացված 1 բաժակ բրինձը։ Նորից կխառնենք։ Ինչու ենք լցնում առաջինը բրինձը, որովհետև բրինձը հում է, դրա համար պիտի մի քիչ բովենք։ Իսկ սիսեռը նախապես պատրաստել ենք, մեկ անգամ նորից ասեմ սիսեռի մասին, մի փոքրիկ ինֆորմացիա։ Ես սիսեռը թրջում եմ նախապես 5 ժամ, հետո եփում եմ և 1 բաժակը այսպիսի տեսք պիտի ունենա։ Հիմա կլցնենք սիսեռը։ Թողնում ենք, որպեսզի մի 2 րոպի բովի։ Ինչպես ենք վարվում մյուս բաղադրիչների հետ։ Հիմա լիմոնի հյութի մեջ կլցնենք 1 թեյ կտալ շաքարավազը և սուրճը, հետո կլցնենք մեր նռան օշարակը, կխառնենք և կտարածենք ամբողջ զանգվածի վրա։ Հիմա ավելացնում ենք անանուխը, ավելացնում ենք 1 թեյ կտալ կարմիր պղպեղ, 1 թեյ կտալ սև պղպեղ և նորից 1 թեյ կտալ աղ։ Կարող եք փորձել, եթե ալանի է ձեզ համար, աղը կարող եք նորից մի քիչ ավելացնել, բայց այս դեպքում ինձ թվում է շատ ճիշտ է, որովհետև սիսեռը արդեն մենք եփել ենք 1 թեյ կտալ աղով։ Կրակը անջատում ենք, կսպասենք մի 10 րոպե, մինչև կգոլանա մեր խճողակը և կսկսենք փաթաթել։ Մեր խճողակը ստացվեց այսքան, հիմա ուզում եմ ձեզ ասել, ինչպես կարող ենք վարվել տերևի հետ։ Բացում ենք բանկան, լվանում ենք տաք ջրով, 2-3 անգամ ջուրը փոխելով, հետո լվանում ենք հոսող ջրով և մեր տերևը պատրաստ է, կարող ենք փաթաթել։ Վերցնում ենք 1 թեյ կտալ խճողակ, դնում ենք մեջտեղում,
Մի քիչ երկարություն ենք տալիս մեր խճողակին եւ տերևները երկու կողմից բերում ենք իրար վրա։ Նոր սեղմում ենք եւ հաջորդաբար պտտելով գնում ենք դեպի տերևի վերջը։ Ինչքան հնարավոր է ձիք ենք փաթաթում։ Եվ այսպիսի տեսք պիտի ունենա։ Վերցնում ենք հաջորդը։ Իհարկե տերևները մեծ ու փոքր են լինում, ըստ դրա մեր տոլմաները կարող են մի քիչ տարբեր ստացվել։ Երևի այս հատվածը բերում ենք վրան, հետո հաջորդը սեղմում ենք, ծալում ենք տերևները երկու կողմից և տանում ենք մինչև վերջ։ Մեր տոլմաները փաթաթված են, հիմա պիտի տեղավորենք կացայի մեջ։ Նախորոք կացայի հատակին երկու լոլիկ կտրտեցի, շարեցի։ Եթե լոլիկ չկա, կարող եք դուք ուղակի տերևներ դնել կացայի հատակին։ Սա արվում է նրա համար, որ տոլմաները չփլվեն, այսինքն հատակին մի բան լինի, որպեսզի կրակը բարձր լինելու դեպքում տոլմաները չբացվեն։ Հիմա ինչպես ենք դասավորում կացայի մեջ։ Վերցնում ենք հաջորդաբար, սեղմելով դասավորում ենք, ինչու ենք սեղմելով դասավորում, որպիսի մեկը մյուսին կիպ կպած լինեն և տոլմաները չբացվեն։ Արդեն շարեցինք, վերջացրեցինք, հիմա ինչ պիտի անենք, մի ափսե ենք վերցնում, շրջում ենք տոլմաների վրա, մեկ թեյի գտալ աղ ենք լցնում ափսեի վրա, մեկ բաժակ ջուրը լցնում ենք աղի վրա, կամաց-կամաց ենք լցնում, որ աղը տարածվի։ Եվ դնում ենք եփվելու ոչ շատ բարձր կրակով, երբ որ եռա, կանջատենք եւ արդեն պատրաստ է։ Մեր տոլման եփվեց, հիմա ափսեն կհանենք վրայից։ Տեսեք ինչքան գեղեցիկ է, կարծես ընդհանրապես եփված չլինի։ Հիմա կտեղավորենք ափսեի մեջ եւ կմատուցենք։ Բարի հախորժակ։